Չհասկացա ինչ կատարվեց, ճակատագիրը դաշան, մեզ իրարից բաժանեց, ով եմ դարձել քեզ համար, գուցե մի հեռու օտար, բայց իմ սրտու հավերժ դու կաց, քո սիրուց ես տանջվում, լուրթաքուն արտասվում, ախ քեզ համար սիրելից, ում պատմեմ իմ վշտերը, իմ հոգու գաղտիքները, չգիտեմ ախ սիրելից, ամենուր քեզ է փնտրում, գիշեր ցերեկվում, մնացել է միայնակ մոլորված, խելի մեզ, խելի մեզ, կարծես ոչ ինչ չի եղել, դու նորից իմ գրկում ես, այս ամենը մի հեկյատ է, մի երաս, մի երաս, մի երաս, մեղավոր եմ ես գիտեմ, որ նորից սեր խանդրեցի, ներիր ինձ դու ինձ ների, ո լույսերն իմ քեզ տվի, բութ խավարդ ինձ պահելով, ժպիտներն իմ քեզ տվի, որ երազներ բերեցի, ու իմ սիրտը բացեցի, ախ քեզ համար սիրելից, ես մնացի խավարում, մութում օրայլորենում, դե ինչ արած սիրելից, ամենուր քեզ է պտրում, գիշեր ցերեկվարում, մնացել է միայնակ մոլորված, խելքի մեզ, խելքի կարծես ոչինչ չի եղել, դու նորից իմ գրկում ես, այս ամենը մի հեկյատ է, մի երաս, մի երաս, մի երաս, ամենուր քեզ է պնտրում, գիշեր ցերեկ մոլորվում, մնացել է մի այնակ մոլորված, խենթի պես, կարծես ոչինչ չի եղել, դու նորից իմ գրկում ես, այս ամենը մի հեկյատ է, մի երաս, այս ամենը մի հեկյատ է, մի երաս, այս ամենը մի հեկյատ է, մի երաս. Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում, սիրված երկեր հաղորդաշարն է, մենք գտնվում ենք Էլիտա ռեստորանում։ Բարեկամներ, Շավարժ Գևորգյանի Շավոյի կատարմամբ հնչեց Արսեն Ղազարյանի հեքիաթ երգը, և ես միանգամից ասեմ, որ մեր այսօրվա հաղորդման ընթացքում ձեզ ենք ներկայացնելու երիտասարդ երաժիշտ և երգահան Արսեն Ղազարյանին ու նրա ստեղծագործությունները։ Ողջույն, հարգելի Արսեն, ասեմ, որ քո երգերի շատերը սիրված են ժողովրդի կողմից, և այսօր շատերի համար անակնկալ կլինի իմանալ, որ այդ երգերի հեղինակը դու ես։ Դեռ այսօր շատ երգեր ենք ներկայացնելու, բայց մինչ հաջորդ կատարումը ուզում եմ քեզ խնդրել, որ մի քանի խոսքով պատմես քո մասին, ներկայացնես քեզ։ Հարգելի Արթուր, ողջունում եմ ձեզ, իմ գործընկերներին, հեռուստադիտողներին։ Ի դեպ նշեմ, 2005 թվականին, երբ նոր ստեղծվեց սիրված երգեր հաղորդաշարը, պատիվ եմ ունեցել առաջին նկարահանման պատիվ եմ ունեցել մասնակցելու, և ուրախ եմ, որ այսօր
ներկա եմ գտնվում, հնարավորություն ունեմ ձեր հաղորդման շրջանակներում ներկայացնել իմ հեղինակային երգերը։ Իմ մասին ասեմ հետևյալը. Ծնվել եմ Երևանում, սակայն մանկությունս և պատանի տարիներս անցել են Արատի մարզի Մղջան գյուղում։ Ինձ համար հարազատ է թե Երևանը, թե Մղջանը, որտեղ տեղի ունեցել նաև մեր առաջին համերգը Աշոտ Ղազարյանի հետ, որից հետո շարունակել ենք երկար տարիներ համագործակցել և համերգներով հանդես գալ Հայաստանի տարբեր մարզերում, բոլոր մարզերում, Արցախում, Վրաստանում, Ուկրաինայի և Ռուսաստանի Դաշնության մի շարք քաղաքներում։ Արսեն, դու ավարտել ես երաժշտական դպրոցի դաշնամուրի բաժինը, բայց հետագայում ընդունվել ես Համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, ինչի հետ է դա կապված։ Թեև մեր ընտանիքում չկան երաժիշտներ, սակայն սերի մեջ դեպի երաժշտություն այնքան շատ էր, որ ես չէի կարող այդ ուղին չընտրել, թեև ծնողներս շատ էին ցանկանում, որ ես բժիշկ դառնայի կամ իրավաբան, բայց սակայն շուտ զգացի, որ դա չէ իմ ուղին, և ավարտելով Արտաշատ քաղաքի Մելիք Փաշայովի անվան երաժշտական դպրոցը, դաշնամուրի բաժինը, ինչ այսօր կյանքս որոշեցի նվիրել երաժշտությանը։ Մենք իհարկե մեր զրույցը կշարունակենք, իսկ այժմ ուզում եմ ներկայացնել հաջորդ երգը հաջորդ կատարողին, և այսպես երգը կոչվում է «Քեզ համար», երգում է Կարեն Մովսիսյանը։ Ես ուղղակի մեր ժողովրդին ասեմ, որ ես այսօր քեզ խնդրել եմ, որպեսզի դու սիրված երգեր նվագախմբի հետ միասին նվագակցես մեր երգիչներին, որպեսզի կարողանան քո երգերը ավելի վառ ու ավելի պայծառ ներկայացնել ժողովրդին։ Ես արդեն ասացի, որ դու նաև երաժիշտ ես, և շատ շատերը քեզ ճանաչում են որպես երաժիշտ, և ես մեկ անգամ ուզում կրկնել, որ անակնկալ կլինի, որ իմանան, որ դու նաև երգահան ես։ Եվ այսպես քեզ համար երգում է Կարեն Մովսիսյանը։ Ծաղիկներս խոցերքին դու իմ կողքին, երջանիկ ենք ասես մենք երկուսով, քայլում էինք իրար լուսյով տանով։ Ես հիշում եմ հանդիպումը առաջին, ծաղիկներս խոցերքին դու իմ կողքին, երջանիկ ենք ասես մենք երկուսով, քայլում էինք իրար լուսյով տանով։ Քեզ, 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 քեզ համար ծաղիկներ փնջեմ արտեզից անհամար, քեզ, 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 քեզ համար անուշ երգեր երգեմ երջանադատը, քեզ, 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 քեզ համար ծաղիկներ փնջեմ արտեզից անհամար, քեզ, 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 քեզ համար անուշ երգեր երգեմ երջանադատը։ Ես քո սիրո հուրն եմ ուսում սիրելիս, շուրթերի թամքյուրն եմ ուսում լացելիս, ուզում եմ, որ քաղցը խոսքերդ լսե, կյանքում քեզից երբեք կարող չլինեմ։ Ես քո սիրո հուրն եմ ուսում սիրելիս, շուրթերի թամքյուրն եմ ուսում լացելիս, ուզում եմ, որ քաղցը խոսքերդ լսե, կյանքում քեզից երբեք կարող չլինեմ։ Քեզ, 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 քեզ համար ծաղիկներ փնջեմ արտեզից անհամար, քեզ, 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 քեզ համար անուշ երգեր երգեմ երջանադատը, քեզ, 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 քեզ համար ծաղիկներ փնջեմ արտեզից անհամար, քեզ, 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 քեզ համար անուշ երգեր երգեմ երջանադատը։ Քեզ համար ծաղիկներ փնջեմ արտեզից անհամար,
Քեզ, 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 քեզ համար Անուշ երկեր երկեմ երջանան դատա Քեզ, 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 քեզ համար Ծաղիկներ թոչե բարդեսի ձան համար Քեզ, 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 քեզ համար Անուշ երկեր երկեմ երջանան դատա Քեզ, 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 քեզ համար Ծաղիկներ թոչե բարդեսի ձան համար Քեզ, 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 քեզ համար Արուս երկեր երկեմ երջանադատա Հարգելի Արսեն, դու մոտ 3 տասնյակ երկերի հեղինակ ես, երբ ստեղծվեց քո առաջին երգը եւ ո՞րն էր այդ երգը։ Միշտ ցանկացել եմ որովիցե երգ գրել, ստեղծագործել, ինչպես ասված է եւ հայտնի է, ոչինչ հենց այնպես չի լինում, ամեն ինչ տրվում է ի վերուստ, սակայն չէր ստացվում, միգուցե այդ պահը չէր հասունացել իմ մեջ, իմ հոգի աշխարհում, եւ հանկարծ 97-98 թվականին, սովորաբար զբոսնում եմ Երևան քաղաքի փողոցներից մեկով, եւ զգացի, որ ներսես ինչ-որ երաժշտություն է զարգանում, շտապեցի տուն, նոտագրեցի, աշխատեցի այդ երգի վրա, «Քեզ համար» երգն էր կոչվում, որը առաջին անգամ կատարեց Շաբաթ Գևորգյանը։ Լավ, մենք մեր զրույցը կշարունակենք, իսկ հիմա լսենք «Քեզ համար» երգը Շաբաթ Գևորգյանի կատարմամբ։